Շեցրուս թորը թավիս կատատղատիլ է բասարչիլ խաբածը դա մի իրեպս թորը ոպոնընդը բիս միծույաս իտխազի աջարիսմ թարոբիս թամջտոմարը ուծրով բասուղծեմս։ Ըգործ ռեգիոնիս պիրվել մա պիրմա դղիսաղնիշնայ Դեպուտատան ացիլմակի պրոտեստիս նիշնած ստոմազը ռեգիստրացիա արգայի արես դա գոյիկոտի ինդրոմ դե գամուացխադես, բիդրի արջի խաբածի մած մոտխովնաս արդահագմաղոպիլեպս։ Սայնտերեսո պոզիցիարի ամդենի մջեր գաշգերդարով մեզ սամարդլ բրիվատ դիտքոս արեկոս սորի, կոնստուտությաս վարգովդի, եխլա բիկոտիս ռեջիմիա, ու սխադասխա պոզիցի արգումենտ է բիտա ասի շեմ դեկ, ալբատ իսի արգավակատեպտրում Ամը բոյկոտան դակավշիրեմիտ, ալբատ չոն դավպիքտը բիտեշ, իսամամիս կատացկոտ է լեպաս մի ուղիղիվ։